բանասը մենա 60 հոգի մարդ էս պահին ոչ եկելա ուտելու համար ոչ եկելա խմելու համար ոչ եկելա աղջիկ կպցնելու համար աղջիկ կպցնելու վրա կա տարբերակ որ չես կարա ասես Արա մի կյանք ենք ապրում, կյանքում չգիտեմ քանի անգամ ասենց հնարավորություն ունելու, որ սենց ուրախ ու երջանի կլնեմ ու արտահայտվեմ, չեմ կարա ասեմ ձեզ կարևորը Մերնենք ես արդեն մերել եմ, էլի որ ուրականակ ենք ասում Ես ուզում եմ միակ երկեմ խայտարակլ եմ, երկեմ խայտարակլ եմ Սեղուկ սիրուն է Երոտ անգամ եմ միդիա դելում ձեր երեկոյին Ես երջանիկ եմ, խոնարհվում եմ ձեր առաջ, շնորհակալ եմ ձեզ Can you twerk for? I'm in the strip clubs that you work for You a beast type of hoe you get murked for I can tell a lot about a girl on the first fuck How long can you twerk for? I'm in the strip clubs that you work for You a beast type of hoe you get murked for I can tell a lot about a girl on the first fuck